առաջին կառավարության նիստն է։ Ուզում եմ եւս մեկ անգամ բոլորի շնորհավորել ընտրությունների առիթով եւ ընդգծել, որ մեր հիմնական անելիքը, ինչպես եւ նախընտրական շրջանում առիթ ունեցել եմ ասելու, նոր որակի պետություն ստեղծելու մեր առաքելության շարունակությունն է եւ պետության վերելքը այն տրամաբանությամբ, որ պետությունը մարդու, քաղաքացու անվտանգությունը, բարեկեցությունը ազատելու, ազատությունը ապահովելու միջոց է, եւ մենք պետք է գործենք այդ տրամաբանությամբ։ Իհարկե մենք արդեն կսկսենք կառավարության ծրագրի նախագծի մշակումները, որը իհարկե նոր կառավարության ձևավորումից հետո պիտի հաստատվի Ազգային ժողովում։ Նաև այս ընթացքում կփորձենք ոչ ֆորմալ քննարկումներ ունենալ կառավարության եւ ապագա կառավարության անդամների կամ ավելի լայն շրջանակի հետ, որպեսզի մեր անելիքները, ռազմավարությունները, նախորդող շրջանի աշխատանքի վերլուծությունները իրականացնենք եւ պլանավորենք։ Իհարկե լավ լուրն այն է, որ նախկինում, նախկին երկու դեպքերում այսքան շատ ժամանակ չենք ունեցել ոչ կառավարության կազմի, ոչ ծրագրի եւ այլ փաստաթղթերի մասին մտածելու, որովհետեւ նախորդ երկուսը եղել են արտահերթ ընտրություններ, ըստ էության շտապողականության ռեժիմով ենք աշխատել, այս անգամ ավելի հանդարտ ռեժիմով կաշխատենք։